Սիրելի հեռուստադիտողներ, մեր հյուրն արդեն տաղավարում է, ներկայացնեմ, որ արվեստագետների համաշխարհային տվյալների բազայում արդեն սերտիֆիկացված գեղանկարիչ ունենք, համաշխարհային լավագույն Art and the Scene, ճիշտ եմ ասում, հարթակներից մեկի, Scene Goulart պատկերասրահի best-seller գեղանկարիչ, ով է նա, Դավիթը կներկայացնի ու կհասկանանք, թե ինչ արվեստ է ստեղծում։ Այո, մեր հյուրը արդեն տաղավարում է, սիրով ներկայացնեմ միջազգային պատկերասրահներում բեսելլեր նկարիչ, ծովա նկարիչ, Գարի Արզումանյանն է մեր հյուրը, բարև ձեզ, շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։ Բարի լույս։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Ես ո՞նց հաստացվել, որ մենք ծովանկարիչ ունենք։ Այո, ծովանկարիչ ունենք մեր ժամանակներում մեկ եւ աշխարհում արդեն բեսելլեր, այդքան հայտնի պատկերասրահներում պատմեք ձեր կյանքի, ձեր ուղու, ամեն ինչի մասին պատմեք, մեզ հետաքրքիր է։ Սովորաբար ասում են, չէ՞, որ որտեղից Հայաստանի ծովանկարիչ, որտեղ մենք նույնիսկ ծով չունենք, բայց ես միշտ այդ Աշխարհին պատասխանում եմ, որ ծովը պետք է ապրի մարդու մեջ, հա, եթե մարդու մեջ ծովն ապրում է, ապա դու ցանկացած պահի, ցանկացած տեղ կարող ես ծով նկարել, եւ հակառակը դու կարող ես ամբողջ կյանքը ծովափում անցկացնել եւ ծովը քո մեջ տեղ չունենա։ Իսկ քանի տարեկանից է, որ նկարում եք։ Շատ վաղ տարիքից, ես նույնիսկ չեմ հիշում, բայց որքանով գիտակից տարիքից, որքանով ես հիշում եմ եւ պատմում եմ իմ մասին ծնողներս 3-4 տարեկանից մատիտը վերցա։ Իսկ այդ բնության հրաշքներից բացի ծովից էլ ինչն է ձեզ գայթակղում։ Մարդիկ, բնությունը առհասարակ։ Նկարում եք ամեն ինչ։ Այո, կարելի ասել ամեն ինչ։ Ծով եւ ֆիգուրատիվ, ծով եւ մարդկանց։ Հիմա հեռուստադիտողը տեսնում է մի քանի նկարներ, որ տրամադրվել են։ Մեկնաբանություն կարող եք տալ։ Գիտեք, ճիշտ ասած չեմ սիրում իմ նկարների մասին շատ խոսալ, որովհետև ես այն գաղափարի կողմնակից եմ, որ նկարչի մասին պետք է խոսան իր նկարները, այսինքն նկարիչը արտիստ առհասարակ չպետք է դառնա իր աշխատանքների փաստաբան, եթե նկարը քո մասին չի խոսում, քո խոսալը չի օգնի։ Ամեն դեպքում մի երկու բառ ասեմ, ծովային սյուրեալիզմ եմ ես անվանում, չնայած Ֆրանսիայում անվանում են ուղակի սյուրեալիստական, ոչ, համակցություն է ֆիգուրատիվի եւ ծովային պատկերների։ Դուք ապրում եք Հայաստանում։ Այո։ Իսկ դրսում ցուցահանդեսներ միշտ շտապես լինում են, պլանավորվում են, ԱՄՆ առաջին հերթին, Նիդերլանդներ, Ֆրանսիա։ Ինչու ԱՄՆ առաջին հերթին։ Գիտեք, մի փոքր, չգիտեմ, կոմերցիոն առումով ԱՄՆ-ն հիմա ամենա բարեբախտաբար, թե դժբախտաբար, այո, ամենաշատ պահանջարկ ունեցող։ Իսկ հետաքրքիր է, լավ, ԱՄՆ-ն կոմերցիոն առումով, իսկ գնահատականի գիտակցման առումով, որ երկիրն է ավելի շահեկան։ Ինչ համար կոնկրետ, իմ հայրենիքը։ Բայց գնահատականների առումով, գաղափարական առումով ես կարող եմ ասել, որ ամենա, այսպես ասում են, չէ, հասկանալ արվեստ եւ այլն արորալեզով, ամենաշատը երևի հասկանում են Եվրոպայում։ Եվրոպայում։ Եղել է նկարների շարք, որ, չգիտեմ, 1-2 տարի հաղթարշավ է ունեցել, չգիտեմ, մի քանի բաներում, ցուցահանդեսներում, նկարների շարք, ասենք։ Այդպես հաղթարշավ մի քիչ բարձր կնի ասել իմ գործերի մասին, բայց հետաքրություն միշտ էլ առաջացրել։ Այո, եւ մանավանդ ջրում քայլող մարդկանց գործերը միշտ էլ հետաքրքիր են եղել։ Բայց այդպես հաղթարշավ որպես չեմ հիշում այդ։ Իսկ խորհուրդը ջրի վրա քայլող մարդկանց։ Առաջին հերթին այն է, որ անհնարին ոչինչ չկա։ Եվ իրոք այդպես է, եթե մարդ մտածում է ինչ որ բան չի կարող, նա այն պայման չի կարողանալու։ Պետք է առաջին հերթին հոգեբանորեն, չէ՞, մարդը հաղթի այդ բնագավառում, այսպես ասեմ։ Վախերը նաև։ Վախերը, այո, հենց վախերը հաղթահարելու մասին է։ Շատ ժամանակ ինձ ասում են՝ դու ծով ես նկարում, ես ծով չեմ նկարում, ես նկարում եմ մարդկանց, ծովի միջոցով, ծովային պատկերների միջոցով, հա։ Մարդկանց վախերը, մարդկանց երազանքները, մարդկանց մութ ու լուսավոր կողմերը։ Իսկ հետաքրքիր է, քանի որ մենք դե ուզենք չուզենք, լավ, խոսում ենք ծովանկարչության մասին, կա որ ծովն է, չգիտեմ, որ ձեզ համար ամենախորհրդավորն է կամ ամենասիրունն է։
Չէ, գիտեք, այդպեսի ծով ցենց արանատներ չեմ կարող, ես նույնիսկ հիշում եմ դեպքեր ցուցահանդեսում անհատական մի այցելու եկա եւ ասեց սա որ ծովն է։ Ես չկարացա իր հարցի պատասխանել, որովհետեւ չէի հիշում դա որ ծովն է։ Տարբերություն չկա սև ծով, կարմիր ծով, միջերկրական բոլոր ծովերը ինձ համար հիանալի։ Այդ բոլորն է արդեք ունեցել տեսնելու։ Ոչ բոլորը իհարկե, ոչ բոլորը, ոչ բոլորը, բայց հիմնականը։ Ձեզ համար կարևոր է ավելի այն ցուցահանդեսները, որտեղ որ շատ վաճառք են լինում, թե այն ցուցահանդեսները, որտեղ որ ծափահարություններն ավելի ակտիվ են լինում։ Այսպես վաճառքը հաճելի է, պարզ է։ Ցանկացած նկարչի համար կարևոր է, որ վաճառվելուց բացի ինքը իրոք գնահատվի։ Բեսսելեր ինքը գաղափար ինձ համար մի փոքր ցենց վերապահումով ես վերապահում եմ մոտենում, որովհետեւ բեսսելեր միշտ անկեղծ ասեմ ես։ Ես չեմ սիրում այդ բառը։ Ես էլ չեմ սիրում, հենց ասեմ, մի փոքր իմ մոտ ասոցացվում է որպես մասսայական սպառման ապրանք, հա։ Որովհետեւ գրքեր ես շատ եմ սիրում գիրք կարդալ, գրքերի պարագայում ես միշտ ասում եմ բեսսելեր գրքեր այն գրքերը չեն, համեմատ դեպս այնպեսին չէ, ինչպեսին իրեն գովազդում են, հա։ Իրականում դրանք բոլորը բավական թույլ գրքեր են լինում։ Այո, այո։ Այո, մեծ ամասամբ, այո։ Դրա համար ավելի պարզունակ, հարամաչելի, այո։ Այո, դա ու չգիտեմ, ինչ որ ճիշտ գուցե PR արված։ Այո, այո։ Ես ընդ դա նկատի ունեմ, դրա համար երբ որ հայտնա բերեցի, այսպես ասած, որ բեսսելերը հանդիսանում Եվրոպայի ԱՄՆ միասնական հարթակում, ինձ համար այսպես հակասական զգացումներ են, որովհետեւ մի կողմից ուրախանում ես, հա, որ դու առաջինը, տեսեք, Singular ֆրանսական պատկերասրահում կան 15,000 նկարիչ, ու բոլորը ընտրված նկարիչներ, ասենք պատահական նկարիչ այնտեղ չկա, եւ 15,000 նկարչի մեջ դու առանձնանաս, ներկայացնես քո երկիրը, քո մշակույթը, քո ժողովրդին, դա կարելի ասել նվաճում է, հա, մեծ թե փոքր, բայց ամեն դեպքում նվաճում է։ Իսկ մյուս կողմից բեսսելեր, ինչպես ասացի, ինձ մոտ ամենայն դեպս ասոցացվում է մասսայական սպառման արտադրանքի հետ, ու ամեն վարկյան ստեղծագործելիս ես աշխատում եմ այնպես անել, որ որակը չկցեմ, այդպես, հա, ինձ համար շատ կարևոր է որակական կոմպոնենտը։ Իսկ հետաքրքիր է, գուցե ես հարցը ձեզ էլի տված լինեն, Այվազովսկին մեր հայտնի ծովանկարիչ, ինքը, չգիտեմ, ձեզ համար ինչ որ սանդղակ ձևավորել է։ Միանշանակ, ինքը էտալոն է ինձ համար, չգիտեմ դուք ինչպես դա հասկացաք, բայց շատ ուղի հասկացանք։ Փոքր տարիքից, այո, Այվազովսկին ինձ համար էտալոն է, բայց կարելի ասել կան շատ ուժեղ նկարիչներ հիմա Արեմտյան, օրինակ ես միշտ շեշտում եմ, որ ուսանողներիս ասում եմ, որ մի ֆիքսեք Այվազովսկու վրա։ Այվազովսկին իհարկե ան մրցելի է, բայց մենք հպարտ ենք, բայց չի նշանակում, որ ուրիշ նկարիչ չկա, այո։ Դե մենք ժողովրդական, այսպես գիտակցության մեջ կամ այն Այվազովսկի, հա, բայց այդպես չէ իրականում, թե ԱՄՆ-ում, թե Շվեդիայում, օրինակ, շատ ուժեղ նկարիչներ կան, որոնք որակով շատ կարելի ասել հավասար են Այվազովսկին, եթե ոչ ավելի։ Իսկ եթե մի քիչ ասում եմ հումորով վերաբերենք այս հարցին, մեր սիրուն կապուտաչա Սևան ծովը, որ միշտ ասում են գնում ենք ծով, այ ինքը դες համար ծով հանդիսանում է։ Իհարկե հանդիսանում է, ցանկացած ջրային տարածությունը հայը կարող է ասել, որ ծով է, այո։ Ամեն ինչը, ես Սևանի պատկերներ էլ շատ ունեմ եւ ամեն ինչ։ Դա էլ մեզ հետաքրքիր, նկարել եք։ Իհարկե, իհարկե, ինչպես կարող են նկարել աշխարի բոլոր ծովերը, ես Սևանը չնկարեմ։ Ցուցահանդես մեզ մոտ երբ է սպասվում։ Այս տարին, չնայած ասում են, չէ, եթե մի խոսը պլաների, եթե ուզում ես լինել, չէ, ծիծաղեցնել Աստծուն, խոսա քո պլաների մասին։ Դե ամեն դեպքում հիմա դուք մի հարթակում եք, որտեղ որ խոսելու ենք, եկեք պետք է ասեք ձեր պլաները։ Պետք է ծիծաղեցնեք։ Այո, մի քիչ։ Այո, այո, պլանավորում է այս տարի, թե անհատական, թե խմբակային, անհատական այստեղ, խմբակային արտասահման ԱՄՆ Եվրոպա այդ հարթակ։ Նկարների վաճառքի հետ կապված խնդիր ունեք, թե չէ։ Այսինքն վաճառվում են նկարները ոնց որ դուք պատկերացրել եք, թե ամեն դեպքում մի քիչ թույլ է, թե անհասկանալի ինչ որ վիճակա։ Գիտեք, նկարիչային մասնագիտությունն է ամենայն դեպքում, որը շատ դժվար է, որպես մասնակցություն եկեք
փաստեք, չէ նկարիչը դժվար մասնակցություն, անկայուն, անկանխատեսելի։ Վաճակները հիմա ուժեղ են, լավ են։ Բայց չես կարող ասել, թե հետո ինչ կլինի։ Մեր խնդիրը բարթանում է նաև նրանով, որ մենք չունենք ձևավորված մշակութային էկոհամակարգ մեր երկրում։ Այսինքն նկարիչը միայն իր գործերով, միայն նկարչությամբ շատ դժվար է իրեն ապահովել իր ընտանիքը, ինքն իրեն լիարժեք ապահովել, հասկանում եք ինչ եմ ասում։ Բայց մեզ այդ դեպքում կարող է օգնության գալ ինտերնետային, օնլայն տեխնոլոգիան, որը օրեցօր զարգանում է, այո։ Եվ այդ պարագայում մենք քանի որ ունենք շատ տաղանդավոր նկարիչներ, ես միշտ ասում եմ, որ մենք ունենք երևի IT սեկտորից բացի արվեստն է նաև, որ մենք իրոք մրցակցային ենք աշխարհում, հասկանում եք, իրոք մրցակցային ենք, և դա այն է, ինչ կոպիտ ասած չի հաջողել մեր ճշնամիներին, պատմականորեն չի հաջողել մեզանից գողանալ, տաղանդ, հա, գեղանկարչական։ Այդ առումով ունենք շատ լավ արվեստագետներ, և քանի որ միջազգային շուկան բաց է մեզ համար, բաց է, այո, բաց է, օնլայն առումով շատ ինքը ոչ մի խնդիր չկա, մենք պետք է ընդամենը պետք է գրանցվել և սկսել վաճառքները, ու մենք արդեն հնարավորություն ունենք մրցակցային լինելու և դառնալու։ Իսկ այդ ցուցահանդեսները, որտեղ որ դուք ներկայացնում եք ձեր նկարները, իրանք այն ցուցահանդեսներ են, որտեղ որ նաև վաճառք կարող է իրականացվել, թե ուղղակի ցուցահանդեսներ են, հետո պետք է ձեզ գտնեն, ծանոթանան, չգիտեմ, տեղեկանան, ինչպես ձեր վերել։ Եվ գոյություն են արֆերեր, որոնք են նախատեսված են վաճառքի համար, գոյություն են ցուցահանդեսներ, բայց ամեն դեպքում, եթե նկարիչը հաջողություն է ունենում ցուցահանդեսում, որտեղ վաճառք հնարավոր չէ, ասենք, դա նույնպես հետագայում նպաստելու է վաճառքների։ Այն ժամանակից մի փոքր առաջ գնամ, բայց ես նախատեսում եմ 4-5 տարվա մեջ, ես կարելի ասել զրոյից հասել եմ բեսթսելերի և սերտիֆիկատ սկսված նկարչի կարգավիճակի, և այդ նախատեսում եմ այդ փորձը ամբողջ կուտակված ամփոփել մի դասընթացի մեջ և այն ներկայացնել հայ նկարիչներին, որպեսզի ինչ-որ ձևով բացի միջազգային հարթակներում հաջողություն ունենալուց, ուզում եմ ինչ-որ ձևով օգտակար լինել նաև մեր էկոսիստեմի ձևավորման հարցում։ Մի հարց էլ տամ ձեզ, որովհետև որ նկատեցի, չեմ կարող այդ հարցը չտալ, ինչու է ժամացույցը աջ ձեռքում։ Որտեղ է ձախլիկ։ Դուք շատ իմ ջալոտ շատ նրբանկատ եք։ Ես էլ եմ միշտ աչում կապում, ուզում եի հասկանալ։ Բայց ես ձախլիկ չեմ։ Ես էլ, բայց ես ձախը շատ եմ կիրառվում իդեպ։ Ես աչով եմ գրում, բայց մնացած բոլոր գործերը արվում է ձախով հետ։ Հա, ես նույնպես ձախլիկ եմ գրելն էլ։ Չնայած երկու ձեռքով գլում եմ, բայց հիմա։ Իսկ նկարում եք էլի ձախով։ Այո, նկարել միանշանակ ձախով։ Հայաստանում ցուցահանդեսի մասին խոսեցինք, առաջիկայում կա արդեն պլաններ դրսում որևէ երկրում ցուցահանդես ունենալու, որտեղ։ ԱՄՆ առաջին հերթին եւ արաբական աշխարհի երկրներ, որտեղ այնտեղ իրենք են հրավիրում, թե դուք եք հայտ ներկայացնում։ Հիմնականում ես եմ հայտ ներկայացնում, որտեղ շատ խզոր կազմակերպություններ են եւ այդպես անձնապես չեն։ Բայց մերժում չկա այնուամենայնիվ։ Լինում են նաեւ ներժումներ։ Ինչու՞ չէ։ Լինում են մերժումներ, ինչպես ցանկացած պարագայում, 10 հայտից կարող է 6-ը մերժվել։ Դա չպետք է ինչ-որ խոչընդոտ հանդիսանա, չպետք է։ Դա շուտ 6-ը էդի թիվ չէ, ես կարծում եմ մերժման համար։ Ուզում եմ այստեղ մի հարց էլ կա, քանի որ օրինակ, եթե գնում եք ԱՄՆ ցուցահանդեսի, հետաքրքիր է այդ նկարները, որոնք որ գումարային առումով չեմ ասում, իրանք թանկ ման են ձեզ համար։ Այդ տեղափոխումը ինքը լուրջ խնդիր չէ։ Եվ քանի նկարով եք դուք այնտեղ ներկայանում։ Օրինակ, ամենաշատ նկարները, որ տարել եք Ամերիկայի Միացյալ Նահանգներ, քանիսն է եղել։ 10 նկար եմ, հա, ուղարկել։ Փաթեթավորում ենք, լինում է փաթեթավորում, բայց քանի որ հիմնականում ժամանակը ցուղ է լինում ցուցահանդեսների պարագայում, ապա եթե 4-5 նկար պետք է ցուցադրենք առանց շրջանակների, մենք տեղափոխում ենք։ Տեղափոխող ընկերություն, այո, ճիշտ է, տեղափոխող, շատ թանկ, ծախսատար եւ ժամանակատար process է, բայց հնարավոր չէ դրանից խուսափել։ Պատվերով նկարներ լինում են, թե՞ չէ։ Այո, լինում են, նաեւ պատվերով։ Բայց օրինակ դու ուզմեիր ինչ ծովը դու վրան։ Չէ,
Առանձնահատկություն նկարիչ, եթե նա իրոք հավակնում է արվեստագետի կարգավիճակին, հա չեմ սիրում արվեստագետ բառը, որովհետև կա միջազգային ճանաչված ավելի հարմար բառ, հա արտիստ, մարդ, որ ապրում է արվեստի մեջ, այո, արվեստագետը մի փոքր այդպես սուղ հասկացություն է, որ ամբողջապես չի հաղորդում ամբողջ բնույթը մասնագիտության։ Ամեն դեպքում, եթե մարդ հավակնում է արվեստագետ արտիստ լինելու, ինքը պետք է ասենք չպետք է ամեն ինչ ամեն պատվեր կատարի, չէ՞, պետք է պետք է սրտից լինի, ասենքան պատվեր անում կատարվում է, բայց մեր շրջանակներում, մեր այդպես ասած կոմպետենցիայի շրջանակներում։ Շնորհակալ ենք մենք ձեզ։ Շատ հետաքրքիր էր ձեզ հետ ծանոթանալ, բացահայտել, ես վստահ եմ, որ նաև մեր հեռուստադիտողներից շատերը բացահայտեցին եւս մի տաղանդավոր հայի, ով արվեստում փորձում է կարևոր ու սիրուն բան ստեղծել, մեզ էլ մնում է միայն վայելել։ Դե ցուցահանդես կլինի, վստահ եմ առիթ կունենանք գալու վայելելու։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։ Անպայման, ես անպայման կգրավիրեմ ձեզ։ Սիրով։ Շնորհակալ եմ բոլորին։ Սիրով, շնորհակալ ենք։